եւ ներկасնում եմ այդ հաջորդ մասնակցին, որը նույնպես ժամանել է Գյումրիից։ Արդեն հայտարարեմ անունազգանունդ, Հարություն Հովանիսյան, 23 տարեկան, Հարություն, արդեն ժամանածդ վայրը քեզ պարտավորեցնում է, որպիսի բարձր մակարդակով այսօր ներկայանաս։ Այո, կաշխատենք բարձր տրամադրություն հաղորդեմ եւ մեր Գյումրիի պատիվը բարձր պահել։ Եվ դրա հետ մեկտեղ շնորհակալություն եմ հայտնում մեր ինստիտուտի դասախոսական անձնակազմին եւ մեր ամբիոնի սպայական անձնակազմին։ Շնորհակալություն բոլորից։ Լսում ենք քեզ։ Ես Հարություն, սպասում ենք գնահատականներին։ Այո, գնահատականները բարձր են, 6-6-5-5, դու ունես, արդեն հաշվեցիր, քանի միավոր ունես, և 22 միավոր, դու միանգամայն ճիշտ ես, սպասում ենք քո երկրորդ կատարմանը։